Albert Tura Katarum Ebernerite Gapokhum Moskva et Yerevan Karjamana Kahatvatsum Matchili Generov Erekhos 8915 161 55 55. Ընդմիջում է, ի՞նչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Melik Setyan'la tırı şut. Ek. Pardon Melik Setyan. Ek. Hop. Bırk. Ez nuyun çez hanım Stegan'a? Dehoski. Dehoski. İnço dehoski. Naya. Vegalım ez madıt. O ez. Beren ez kısım ez zapartıcı. Çakar. Hayı dur sen. Adamları sağınıp kılava. Çok ayar ha. Ödeste şem kararlı basın. Hemen bir zibil kokak beyanları dara. Ma var ne çiş, madı da et zıpırt içi. İn zibil gıtnak kokumek beyanları dara. Mıdar. Ya, Ravcan'a gel. Ağol, hançı? Çekite. Yana çekite asın çi. Esum ahberna eke mit ahbura miyatena. Արի կեզ մի հատ պաչամա, ատամներս նոր լվացամ, ազեմ ոչ ինչ էլի։ Հալա, նեց էլ ասումիս ատամներս նոր լվացամ, ոտրով բրնես ու տեսարա։ Հալա, սի, մինչ եմ մեծ աղբորս ես, որ չտենամ, կշեր հանգիս չեմ կարա կնեմ, կու արև։ Նստար Արա դե առավոտից իրիկուն աշխատում ենք, լավ աղբերության համար ժամանակ չենք տրամադրում, արա։ Այ, ճիշտ ասար։ Բա հետո ինչ կա, ոնց ես, ոնց չես, հը Զորջան։ Յոլա էլի, դու ասա։ Դե իմն է նույնա, յոլա էլի, հաստատ։ Զորիկ, ականջիս բանը ասեն, ինչ ուզում ես կինոյում նկարանվես, բան անես, հտենց բան կա աղբերս։ Ես ապե, դու էլ ոչ ասար, ախր ես քովորով տենց բան լսամ։ Իմր, ով արա, այդ բաց ավիտի ծաղն եկավ, այդ տղա, ով ատենց ախմաղ բան ասել։ Սպասալ, ով ասավ արա, չե մի շամ, բայց մեկա ասավ։ Աղբերս, այդ ով ասավ գլուխը պատին տվավ, արա, դո ես ուր դերասանությունն ուր այդ ծավը տանեմ։ Բայց դու են գլխից է սեր ուներ դերասանության պահով, կուզայիր նկարվեիր կինոյի մեջ։ Արա, դե հետի ճայել վաղթ էր, արա, բայց դեմի տարիք զարել եմ, էլ ինչ աղամ։ Արա, բայց դու ինձ սուտ ասան տղա դուրս է գար։ Ոնց որ տափուկ եղել ես, ընենց էլ կաս։ Կուզաս հետս ոտ կցաս։ Կցա։ Կցենք ապե, կցենք։ Բա հետո ապե։ Հետո սենց էլի, ջանսավություն աղբերես։ Մի հատ խորոված ուտանք իրար հետ։ Չէ, չէ, այդ մոռացանք աղբերես, խոլեստրինս ունես բարձր, ես այդպես բաները չեմ ուտում։ Մեծ մարդ ես աղբեր, ամուտ չար, արա։ Արա, դե Զորիկ Դավիրի ցավը տանեմ, արա, ընկերս ես, արա, մի համոզ էլի, իա։ Գոնե քաբաբ։
Աղբեր նույն բանն է մեռնեմ ջան, դասը մի՞ էս այդ մսի անունը, յա։ Ինչ խոսաս այ աղբեր, ինչ խոսաս է։ Քավը բլրի ուրիշ բան է։ Էդի բավշե ուրիշ աժողություն է։ Դու դրանք իրար հետ մի խառնարա։ Ամեն մեկ իր բանն ունա, բա։ Զորիկ։ Բարև Վրան ձյաձյա։ Բարև Ժանա ջան։ Զորիկ ջան, այս սցենարը վերցրու, աշխատի վրա ես գնամ քնեմ, լավ։ Զորիկ, բա կպարապացնամ Ժաննային, չգիտայի, պարապում եմ հետը, էլ արը լավ է։ Գյադույի, Ya duhi. İnçiz bırnan da var. Laşkiret basır tesal un kere sponsirar motik can. Tesal sponsirar motik can. Eti gidas inç kına şanaka, eti kına şanaka var eş çıgayın atsam. İnçiz sağıt bana. Burada bir çekides, burada inç kosas. İnçiz bırami motu tahtada belar da var. Ha, bet inç kadıra meç. Yeş çuzenayi borin ki imanar dıra masin. Հապես որ նկարվես մեկ ասնս թենենց իմանալու աչէ։ Է, ոս պտա իմանա։ Հերուստացիցով կտենեք իմանա։ Հա, այդ մոմենտով ասար։ Բայց մեկա, ճոգա որտեղ ինչ խոսաս։ Կանես Արենց խնդրելու Մխո կլինի էլ այդ թումբանը չհակնես Ես գնում եմ լողանամ էլի բալյուբոմ ու հանելու եմ Չէ, նկատի ունեմ ընդհանրապես չհակնես մխում։ Ընդհանրապես չի լի։ Ինչի՞։ Որովհետև ես իմ իմիջն է, իմ ոճն է, իմ ձևն է, Օսկար եմ ես դրանից հրաժարվում։ Հիմա ոնց որ քեզ ասեմ քաչելսի, կքաչելնես։ Հա։ Բայց իմ ասած ու քո ասած ընդհանրապես իրար հետ կապ չունեին մխում։ Անշի քթարգելի։ Հիմա դրա վախտը չի։ Զինյատ, թելի չկպեց ես մեզ խուտուտ միտու։ Բայց կպնելունը չէ ձև կամխո։ Մի հրա։ Մխո։ Մխո։ Դիսնյակ։ Հոտ տգլոր մար չկա տեղ։ Չէ այը տեսնյակ ջան, ինչ տգլոր։ Ես սինյակում ոս կրետ տգլոր մարդնի։ Արա ինչ լավ որ քնաշես, ապեր։ Վայ, ես դու ես քնաշես, բանես։ Չէ։ Չի կարելի, չէ, իա։ Քո վիճակում չի կարելի երկար նստել։ Պարկի քնի, դավայ։ Ապեր, ուրեմն առավոտ այն սմբուլիկի ու արկած սյուրժեիստին ես գտնում, ասում ես, որ իրան շատ փող կտանք, եղավ ապեր։ Արա մենակ Զորիկի համար չգրի, մեռնեմ ջանիդ։ Եղավ, տեսնեմ։ Ինչ սյուրժեիստ։ Այդ մխոն քեզ սկասի, եթե իհարկե մինչև հիմա չի ասել։ Մի խոսքով, ապեր, առավոտ զբաղում ես այդ գործով, եղավ։ Եղավ, եղավ, տեսնեմ։ Մխո, առավոտ նշանակում է ժամը 1-ը։ Արա ժամը 9-ին, արա։ Այո, տեսնեմ, ժամը 9-ին ես նոր քնում եմ։ Փք քո արա, արա հիմա պարկում ես, ժամը 9-ին քնում ես, հա։ Արա,
Հասկացա։ Հասկացա։ Բայց այդ արդարացում չի, մխո։ Արաբո ջամը 10-ին քեզ տանը չտնամ, եղավ։ Եղավ, տեսնեմ լավ։ Դարի մի հատ պաչեմ քեզ ծամոթն։ Այն հատ քեզ պաչեմ ծամոթն։ Դե բարի գիշեր։ Բարի գիշեր։ Դե իմ լուսանջատի մրոս։ Էլ անջատի լալն։ Մեր մի սկսի անջատի։ Մխո։ Մխո։ Ասա դեսնե։ Արա մորաս ասեմ։ Դու դες էստեղեն ո՞նց է հաղալու այդ կինոյում։ Արա Օսկարի եք ներկայացնում այդ կինոն, քո արև։ Ես հավատում եմ, ատեսնյակ ջան։ Հա։ Դե որ տենցա հիմա իսկականից բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ատեսնյակ, ատեսնյակ։ Ինչքան մարդ մեծանում է, ինքան ուզում է կինոյում նկարվի։ Հաստատ։ Ամեն ինչ տեսավ է, սաղ կյանքում ամեն ինչ արեց։ Համի մնացել է կինոն էլի, մեր ուզում է նկարվի։ Բայց պապա այդ մոտ կստացվի։ Վերցեք պարհանաշվեցին։ Արսանյաց հանդեսի հրավերք։ Ես ո՞ւմն արա։ Իմնա պարոնար ուշեցյան, ամուսնանում եմ։ Գիժ ես տղեն արա։ Բայն չի։ Հա ոչ ամուսնանամ։ Ոչ այդ ծավը տանեմ, պիտի պարտադիր ամուսնանաս վրեժյան, բայց ինչի տենց մի անգամից։ Դե ինչ տա մի անգամից պարոնար ուշեցյան, արդեն եկա։ Հորդ ես դարել, ասա է ինչի չես ասում, ինչով նման չես այդ տղա։ Այդպես էլ կարելի ասել։ Հա, Վրեժյան, բա երբ է հարսանիքը։ Մի ամսից։ Մի ամսից։ Էդ լավ է, բա որտե՞ղ ես անելու։ Ձերս տանում պարոնար ուշեցյան, էլ որտե՞ղ պետք է անեմ։ Ես քո ջանին մեռնեմ, արա։ Արա դու ինչ հալալ տղա ես, արա նշել լավ օբյեկտ ես քեզ համար մեկալ է։ Սիրելի քավոր եւ քավորքի։ Հա, պարոն Հայշյան։ Այդ թղթը ես եմ քո քավորը։ Հա։ Ես այդ օրը հիվանդ եմ լինելու։ Ու դες հիվանդ հիվանդել Ռուսաստան եմ թվելու։ Պարոն Հայշյան ջան, դուք ասեք որ օրնա ձեզ հարմար, որ օրը հիվանդ չեք լինելու։ Ես իմ հասանակը կփոխեմ այդ օրը։ Լսի այդ թղթը։ Դու քեզ ու քեզ ինձ քավորդ ես դարձել։ Իե։ Ու դու պարոզի չես, վրեժ։ Պարոն Արևշատյան, ես ասի, եթե ես ձեզ չասեմ, ասենք մի խոսքով պարոն Արևշատյան, ես իմ շրջապատում ուրիշ մարդ չեմ գտնում, որ կարա իմ քավորը լինի։ Վրեժ, դու գիտես ես քանի օգու քավոր եմ։ Չգիտես։ Սպասի, ես ասեմ, սպասի։ Հեսա մի րոպե։ Քք քավոր, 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 ուր ես քավոր։ Հա, հա։ 59 օգու քավոր եմ, արա։ Ու քավորության լիմիտ արդեն վերջացել է։ Հա, բայց պարոն Արևշատյան, եթե մի օգու լինեք, կլինի 60, կլոր թիվ։ Արա, դու իմ տեղը մի որոշի։ Այդ թիվը ես մի ուրիշ առիթով կլորացնեմ։ Դու կարծում ես մի լավ աղբոր տղա, չի ուզի ես իրա քավորը դառնամ, հա։ Հա, բայց ինչ կլինի։ Եսի չի լի, վայ։ Գնամ ասեմ Սվեդի գլոմիկին սիրի, դու քո ձևով գնա սիրտը մտի էլի արա։ Դա դե ես չեմ ասում, որ ասես ինձ սիրի։ Ուղղակի իրան լավ բաներ ասա իմ մասին, էլի։ Գիտես ապեր այդ ոնց կոգնի։ Ասենք ինչ ասեմ քո մասին լավ բան։ Դե ասա, որ ես լավ մարդ եմ, հոգատար, նվիրվող։ Քո երևակայությանը նվիրված, քո անջատվածությանը հոգատար տղայնյակ ես, հա։ Արա հերիք էլի, այն հմբոն մի կոմից, դու մի կոմից, կյանքս կերակ ինչ եք ուզում արա։ Գնացեք ձեր սիրելունը սիրեք էլի։ Ալո։ Սվեցիկ ջան, Լոմիկնա։ Հա, Լոմիկ։ Սվեցիկ ջան, այսօր գործից հետո մը խոհենց տանը հավաքվում ենք։ Մի քիչ խոսալու բան կա, էլի։ Չէ, դե ժամանակ անցկացնելու, ծրվելու հետ է կապված։ Լավ։
Ադե լավ է դու էլ տրամադ մի քիչի։ Ա ոչ չգցեմ։ Մեկո ես էլ չեմ ամուսնանա։ Արա բայց դու ինչ աֆերիստն ես, յանի պետք է ամուսնանայր էլի, հա։ Արա բա որ արավշացեն ասել, հա, համաձայն եմ քավոր լինեմ, ինչ է իր անելու։ Հա կգնա այդ հապով մեկին կճարի, հետո կամուսնանայի։ Համել ասեցի մի հատ այնամ այդ քավորի մոմենտը եթե ստացվում, նոր աղջիկ ճարեմ, մկո։ Յա։ Այդ շոֆերությունից օգնել ես, պոնչիկ։ Հա բա ինչ եմ արել։ Հուսախյանը շոֆեր չեմ ելնելու, մկո, տեսա ասա։ Ախր այդ ամբուլ։ Ինչի՞ պտի արշացանը քո քավորը լինի, ասես մի հատ։ Հա բայց քիչ պտելնի որ։ Ես իա շոֆերն եմ, չէ՞։ Այսինքն այդ նշանակում է որ իրանից հետո երկրորդ մարդը մկո։ Ինչ ես ծիծաղում։ Գիտես ինչքան լուրջ հարցեր եմ լուծել։ Դու բանակում ոնց ծառայար, հա՞։ Անդերս սենց օրորալով շորորալով մանեկար։ Ես քանի անգամ ասամ, արա տղամարդ ավարի քայլա։ Ես ուրիկ դա տղավարի եմ քայլում։ Դու եթե ասար որ տղեն տենց քայլա։ Դե ինչ անեմ, իմ մոտ էլ տենց հաստացվում։ Ես քո ոտերը կջարդամ ջանի տղա, հետո կտանեմ ձիկ կկպցնամ ու արդեն ստիպած չորով կքայլաս։ Նայա բանը դրան չհասնա։ Լավ։ Լավ։ Տղամարդ ավարի ասա, լավ։ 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 Որը մոտ կորչին ասա, լավ։ Լավ։ Ես քեզ մի օր պտա ցխամ անժանի։ Չանիդ այնքան պտատա միջև չանդ կախվա։ Այն ժամանակ ստիպած ուրի ձեպ խոսաս։ Դավա հետ։ Ասա թակավորություն։ Դու քո մոտ ես։ Հա պեր։ Հեսա եկամ։ Արի ցավը տանեմ։ Ասա։ Ատիշներ սախտուշնի այս սենարի սեղզուրիքի համար չի գրի։ Ես արդեն հասկացա, որ չի գրի։ She's just a girl and she's on fire. Hotter than a fantasy, only like a highway. She's living in a world and it's on fire. Filled with catastrophe, but she knows she can fly. Զորիկյան ուշերի հետ գնաց Արևշացյանի մոտ։ Աչքից կոնֆլիկտ լինի, որովհետև միջև էլ լավ չէր խոսում Արևշացյանի հետ։ Վայ մամա ջան։ Սաղիթ կինոյում նկարվել է արեց։ Ես բարև բան չկա Զորիկ։ Վրամ, դու ինձ լավ չես ճանաչա աչքիս։ Այդքան վաղտ ընկերություն արանք, բայց մեկա խասյաթս չջոգար։ Ես քեզ լավ էլ ճանաչում եմ։ Եթե կարելի է ճակերտները բաց դնամ, ինչ ես ասում։ Միշտ էլ ճակերտները բաց են եղել քո առաջապե։ Դու լավ գիտաս, որ ոչ ոք իմ ձեռից չի կարա ինչ-որ բան տանի։ Ինչի իմ ձեռից կարա տանի։ Զորիկ, այդ ուրիշ սյուժեիստ չկտար, որ իմ սյուժեիստին ես քեզ նովանում, հա՞։ Բաներ կա, տեղեր կա, որ մենակ իմ ձեռը պտահասնա, քոնը չէ։
Եղավ ախպեր ջան, հասկացա։ Թող մենակ քո ձեռը հասնի, հարց չկա։ Թող մենա շնորը աշխատի քո կյանքում։ Այդ մի բանը քո մեջ շատ կսիրամ։ Շուտ ջոգելու հատկությունը։ Լավ մնա ապե։ Դուել ապե։ Իե։ Սվեցյուխը ջա, այդ փողերը բերել ես այսօր ստեհաշվենք։ Չէ։ Բա։ Լոմիկ ասաց, որ իմ հետ գործ ունես, դրա համար եկա։ Հա, հիշեցի։ Դե սպասենք ինքն է գա, նոր խոսենք, հա։ Լավ։ Իսը մի վեր գա։ Հա, բեր։ Ուր ես։ Մտա ձեր հայատ։ Դե արի Միրյան։ Սվեցիկը եկել, հա։ Կներես ես եկ գա։ Լոմիկ, ինչի ես Սվեցյուշ այն կանչի Միրյան։ Բա որ ուրիշ տեղ կանչեի չէր գա։ Մխրը։ Արա ես ում հետ ես դու ընգիրություն անում մխո։ Ես ովքեր են քո շրջապատը արա։ Ապեր օգնի ինձ էլի մխո ջան։ Կգնանք մի տեղ կնստենք, դու գործերից բանից կխոսակ, հետո խոսակցությունը կամած կամած կթեքես ին վրա, հա։ Արշկալը, կօգնեմ քեզ։ Արի։ Բարև Սվեցիկ ջան։ Բարև։ Սվեցիկ ջան, որոշեցինք գնանք մի հատ հավես տեղ, ինձ խախան նստենք, գործնական խոսենք։ Մի դու Լոմիկը գնացեք, ես մի հատ շուտ պոկվեմ, ատեսնեքին բան պտի ասեմ ու գամ, եղա։ Ինչ որ բան նենց չի։ Իսկ չի լինի միասին գնանք։ Դե միասին ենք գնում էլի, հենց հետ եմ ասում։ Դու գնացեք, ես բուկվալնի 5 րոպեից կգամ։ Լավ։ Ինչ նեղություն։ Адесня. Կարամի մանամ, որն է սրդիտ գաղտնիքը։ Դենաս ես աշխարի երեսին, իսկական ընկերություն կա թե չէ։ Հա ոչ չկա, յորինակ իմ ընկերությունը։ Է, տղա ջան, ես էլ քո տարիքում տենց էի մտածում։ Մտածում էի ընկերներս միշտ իմ կողքին պիտի լինեն, մտածում էի, որ առանց իրար չենք կարա ապրենք, որ միշտ իրար թև ու թիկուն կլնենք, բայց երբ որ մեծացանք, ամեն մեկս իրա գործերով ու հոգսերով գնաց, ընկերությունը վերացավ, զալա էլ չկար։ Մանավանդ, որ մի քիչ փող է անգնում ձեռդ, կողքիդ ընկերների փոխարեն խլուրդներ ու նման բաներ են հավաքվում։ Տվեցիր, կտան, չտվեցիր, չեն տա։ Գնացի իրանց երեխեքի կնունքին, իրանք էլ կգան քո երեխու կնունքին, ու տենց ընկերությունը մանրածախ առևտուրա դառնում, բալես։ Ինչ լավ է, որ իմ ընկերնյակները տենց չեն։ Ավելի լավ է մի ընկեր ունենաս, բայց իսկական լինի։ Յադուհի,
Կանչեմ։ Քեզով ասած ձեն հարած։ Գյադուի։ Եկար։ Նստար։ Ես քեզ ասամ, որ հաց ուտամ, դու կողքից նստար։ Բայց ես չգիտեի, որ դու հաց ես ուտում։ Բայց իմանայիր։ Եսին սարկարարա, սապսեմ մի խոտ կորցրար, դու եսի կուտաս, որ տվար ես ուտամ։ Հապայց ճաշին ես նույն բաննա գերել, հավանելա։ Ոչ ինչ ճղային անցածա, չտեսան իմ հետ ոնց խոսած։ Լավ գնա, մի քիչ հանգստացնեմ։ Մի քիչ չէ, շատ։ Քեկար, ասամ քեկար։ Համով ջան, ախր ես ուզում եմ քո կողքը լինեմ, քո կինն եմ, բա չիմանում քո հետ ինչա կատարվում։ Էսեղանը խի աստեղ։ Արի, արի նստի, արի, արի նստի, հանդատես։ Էսեղանը միշտ էլ տեղ ա եղել։ Դու ասա ինչ ա եղել քո հետ, ինչ ես առողջությունդ փչացնում։ Ինչ էլ եղած լինի, չարժի սեփական ջանքերով կյանքի օրերը կրճատել։ Այդ մոմենտով ճիշտ կասաս։ Ուզում ես դերի վրա աշխատենք, մի քիչ ցրվես։ Ես էլ չուզամ հաղամ։ Ինչի՞։ Զորոցին պրծավ, բրամը չի աղում, ես էլ չուզամ հաղամ։ Դրա համար ես ճղայնացել։ Բրամին կռուզի տարամ, սրտիս չնստավ։ Գիտես, մտքովս մի լավ բան անցավ։ Որի մտքով լավ բան չի անցել, ոնց կարող ա քո մտքով լավ բան անցնա։ Սորիկ ջան, այն ինչ որ իմ մտքով անցել ա, քո մտքով պիտի անցներ, ուղղակի դու ջղայնացածիր, չֆիքսեցիր։ Լավ ասա դենա։ Բան ջան, Սորիկ նա եկել։ Եկելա, որ ներեղություն խնդրի։ Եսիմ, բայց տրամադրությունը տեղներ, ոնց որ հաստատ լավ բանի համար է եկել։ Ինչ ժղայնացնում ա, ինձ կոտրում ա, ուրախ տրամադրությամբ գալիս ա մեր տուն։ Կաց, գնա էլի այդ տնաշեն, երեխպես նեղանում ես։ Ոչ, ինչ, մի քիչ սպասի, ու թող հասկանա, որ վրամը իր երեխեն չի, որ երբ կանչի, վրամը թափով վերկանա գնա։ Կամաց։ Սորիկ ջեջա, քոֆի կուզես։ Դա չէ արա է, ինչ քոֆի։ Մի ամաչի, եթե ուզում ես սարքեմ։ Էդ ես ինչի պտա ամաչամ, հեսա խորոված կյաբաբը կուտակ, նոր քո ասածը կբերաս։ Էս ժամին խորոված կյաբաբ եք ուտելու։ Հապա էս ժամին պտա ուտաս, որ էս կերածդ վրետ նստա։ Լնայա, չորցել ես, մի քիչ պտա լսված, որ մարդոտ կետից բան հասկանա, որ վրետ պրնելու տեղևնի, հա։ Սորիկ ջաջա, դու որ խոսում ես, ես ոչ մի բան չեմ հասկանում։ Դու դե փախար է, ասոր դու որ խոսում ես, մենք շատ ենք հասկանում։ Հիմա ինչ խորոված կյապատ եմ բերելու։ Հապա ինչ ասամ, դավայ բերա լծրար։ Ստե նայար, ասամ նայար ստե։ Լավ էլի զորիկ, լավ էլի աղբեր է։ Վրամ, եթե մենք իր հետ չզորանք, հետաքրքիր չի եղնի, հետաքրքրություն չի եղնի ապրելու մեջ։ Աղբեր, ես ոնց կարամ քո հետ ոտ մեկնեմ արա, իմ ձեռները ամենտեղ չի, որ ասում արա, ես ոնց կարամ քո հետ մրցեմ, իա։ Դո լավ հիմա, հա, մեծ մարդ եմ, մի բան էլ ավել ասամ։ Մեր կնանիկ մեկ-մեկ խելոք բաներ ասան, իրանց էլ պետք ա լսանք։
Իկար նստար, բրամ։ Դե իկար նստար ասամ է։ Նայք ես ինչ ասամ։ Մի հատ կինոյա գրվում, որտեղ երկուսս էլ հաղում ենք։ Ու դաժը իրար կոնկուրենտ կարանք եղնենք, որ ավելի հետաքրքիր լինի։ Այդ է Երևա, մեզից ով է լավ հաղում, ես թե դու։ Ասա որ դուրդ եկավ։ Այս զորոցիների ստեղծվավ։ Շատ լավ է, ես տենց համաձայն եմ։ Դե ծախսերնել իրար հետ կիսովի կփակվանք, էլի։ Ջան, ախպեր ջան։ Մարդիկ կմտածան, թե ամա սրանք խեղդերը քցան։ Այդ բանը գործ չունան, հիմա էլ կինոյի մեջ կուզան նկարահանվան։ Ախպեր, ով է տենց ասապ, գլուխը պատին տվավ։ Մենք էլ տենց ենք վայելում կյանքը։ Մի բան անենք, այդ սցենարը թափով գրվի, մինչև նոր տարի կինոն նկարենք դուրս գանք։ Համաձայն եղա։ Ցավը տանեմ։ Արա տար էլի տար է, դարդից ինձի պրծծրա։ Ես ու ջանի մերը, այդ էս տանելով էլ քել հելենք, միտեղ հաց ուտենք, դավայ։ Նստար բրամ, արդեն ասալ եմ ես հացը կբերան ու կուտանք։ Ջանի մերը, ախպեր է ձա։ Դեկա ես եմ լավ աղալ, ես, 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 ինչ լավա, որ ամեն ինչ լավա վերջանում։ Թեթե վացար։ Դե բա ինչ, շունգել ընկերս է հիմա։ Այն վրեժն էր եկ էսօր, հրավիրատոմ ստվեց, հրավիրում էր իր հարսանիքին, տենց էլ գրել էր, հրավիրում եմ քավորին ու քավոր կնոջը իմ հարսանիքին, յանի մենք ենք, էլի քավոր քավոր կինը։ Ոնց թե, վրեժը ամուսնանում, տոլետ կարևոր չի, հլը տես այդ պարազիտը ինչ քայլ է արել, դու հասկանում ես։ Այ վրամ ջան, այդ հնարավոր բան չի, ես այսօր խանութում վրեժի մորը տեսա, խոսացինք ինքը այդ մասին ոչ մի բան չասեց, հլ ընդհակառակը դժգոհում էր, որ վրեժը չի ամուսնանում։ Ոնց լուրջ ես ասում։ Հա հարա, ունեմ այդ ուղթ ինձ ֆրսրել, հա, այսինք ոչ թե ֆրսրել, ուզեցել է ստուգի, թե ես ուզում եմ դառնամ իրաքավորը, թե չէ նոր գնա աղջիկ ճարի որ պսակվի, վայ ես դրա արա, հլ տես ես դրան ինչ օրն եմ գցելու։ Բան մի արա էլի վրամ ջան, մեղկա։ Դո չէ, բան չեմ անելու, ուղղակի գնամ կասեմ, վրեժ ջան, ես համաձայն եմ դառնամ քո քավորը, տենամ հլ ինչ անելու։ Մենակ մի տարբերակ կա, որ աշխատա վարձը դբարձրսնի։ Դավայ։ Ուրեմը մի հատ օբեկտ կա, եթե դու այդ օբեկտի դիրոջ հետ կարենաս խոսաս, ունենց հանես, որ տա ինձ օբեկտը, որ ես աշխացնեմ, այդ վաղթ կբարձրսնեմ աշխատա վարձը։ Հիհա ինչի չեմ կարևոր։ Ես համաձայն եմ դառնալու քո քավորը։ Դա սրանցի է, բան է, մի խոսքով նա ծանոթ աղջիկ լինի, որ մի օրով ընկերուհիս լինի աղբեր։ Ես ջան, մենք եկանք։ Բայց հաստատ ինձ շփվեմ, ոնց որ ընկերոջս հետ կշփվեի։ Ես ասում եմ։ Ես ոնց էի գտել եք արա։ Մենակ թե չասես, որ հիմա է պետքա քո կինը ձևանա։ Չէ, այդ էլ մնացել։